որտեղ Գյումրու եւ գյումրեցիների պետք է գնալ նոր արտահայտվել, որտեղ որ իրանք ամբողջ վարչական ռեսուրսը, լծակը, ամբողջ իշխանական այդ հնարավորությունները օգտագործում են, ընտրակեղծիքներով բանով չեն կարող ընտրվեն, ուրեմն պետք է արտահերթ ընտրություններ պիտի լինեն։ Էլի ընդդիմությունն է։ Հիմա էլ ընդդիմությունը մեղավոր է, որ Գյումրիում հաղթանակ է տարել, ասենք այդ բան ոնց են կորզել այդ ձայները։ Դե անլուրջ, այլ ինչ մեկնաբանեմ։ Ինչ մեկնաբան։ Դուք դա լուրջ համարում եք, որ ես լուրջ մեկնաբանեմ։ Իրանք իշխանության, ուրեմն տեսեք, մի հատ մենք նայենք ոնց է եկել դարել ինքը ժամանակավոր պաշտոնակատար։ Ուրեմն Բալասանյան դաշինքի ուրեմն ներկայացուցիչին տանում են, բանտարկում են։ Հետո դրանից հետո գալիս են ազգային ժողով, տղուն Բալասանյանի տղուն։ Հետո դրանից հետո գալիս են ազգային ժողով, փոխում են, ասում են, որ 30-40 օր հետո պիտի լինի ընտրություն, ԺՊ-ին նշանակումը տեղել են խաբում։ Հետո ԺՊ նշանակելուց հետո ամբողջ վարչական լծակը, ռեսուրսը, ուրեմն էլ նախարարություններով, էլ մարզպետներով, էլ իրենց ձեռքի տակ ամբողջ գործիքակազմը կիրառելով չեն կարողանում ուրեմն արդյունքի հասնել։ Հիմա էլ մեղադրում են, ասում են նոր ընտրություններ անցկացրեք։ Դրա լրջությունը որտեղ է։ Ասում են ճգնաժամային կառավարում է լինելու եւ իսկապես Գյումրու մասին մտածող ավագանու անդամներին կոչ են անում գնալ արտահերթ ընտրությունների։ Իրանք չարիք են եւ ճգնաժամային վիճակ հիմա երկրում ստեղծողը իրանք են, ամեն ինչի մեղավորը իրանք են, երկիրը այս վիճակին հասնողը իրանք են, այս ամբողջ այս պատասխանատվությունը, այս ամբողջ պատասխանատվության բեռը հենց իրենց ուսերին է։ Իրանք թող ոչ մեկի չմեղադրեն։ Գոնե թողեն, որ ընդդիմությունը կարողանա եղածը պահել եւ մտածի։ Ասում են գնաք արտահերթ ընտրության, պարոն Դանիելյան։ Ինչի համար։ Ինչի համար։ Ասում են ճգնաժամ, տեսեք, ասում են ճգնաժամ է լինելու։ Եթե բյուջե բերեն, իրենց ներկայացումը պարտադիր է։ Թող հանգիստ լինեն, ճգնաժամ չի լինի։ Ուրեմն դուք գիտեք, որ ինչ հայտարարություններ արեցին, լսեցիք։ Խմբակցությունները ինչ հայտարարություններ արեցին։ Որևէ մեկը հակասող հայտարարություն արեց։ Մի րոպե կներեք, մի կներեք կվերջացնեմ միտքս։ Բոլորը եկան եւ միաբերան ասեցին, որ աջակցում ենք, սատարում ենք ամենաշատ քվեներ ստացած թեկնածուին։ Եվ սա հրաշալի օրինակ է։ Հրաշալի օրինակ է Հայաստանի Հանրապետության համար։ Ոնց կարա միասնական ընդդիմությունը ջախջախի տապալի գետնի քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Եվ դրա համար ես շատ ուրախ եմ եւ շնորհավորում եմ բոլորին, այն մարդկանց, որ տարիներ շարունակ պայքարել են, պայքարել են այս ռեժիմի դեմ, պայքարել են այս իշխանությունների, որ թուրք-ադրբեջանական շահերն են սպասարկում։ Իսկ Գյումրին օրինակ կծառայի Երևանին։ Գյումրին պետք է օրինակ ծառայի բոլոր տեղերը։ Գյումրին, Փարաքարը, մենք մոռանում ենք նաև Փարաքարի մասին։ Ես նաև շնորհավորում եմ այդ հաղթանակի կապակցությամբ։ Ինչ եղավ, այնտեղ էլ նախարարներ, էլ չգիտեմ վարչական ռեսուրսներ, էլ սպառնալիքներ, էլ ես չգիտեմ ինչեր։ Պաշտպանության նախարարից սկսած գնացել քարոզարշավի մասնակցում էին։ Ինչ եղավ։ Ջախջախվեցին ուղղակի, ջախջախվեցին։ Քաղաքում էլ 9%-անոց քվե են ստացել մարդագողությամբ, որ ժողովրդական լեզվով ասած անասնագողությամբ փորձել են բանան, զավթել են, ասինքն ոչ թե փորձել են, փորձեցին եւ զավթեցին իշխանությունը։ Հիմա էլ չի եղել, այն ինչ որ այն պլանը, որ մշակում են Երևան քաղաքում, այդ պլանը չիրագործվեց, հարգելիս։ Ինչ են ուզում անեն, Երևան քաղաքի օրինակով ուզում են ստե նույնը անեն։ Իբր էլ ստեղ ընդդիմադիր են, հա, նույն ուժը ոնց կարա Երևան քաղաքում իշխանության հետ մաս կազմի, ըստեղ էլ ասի ընդդիմություն եմ։ Տեսանք ինչքան քվե ստացան։ Տեսեք, մենք նոր լսեցինք հայտարարությունները, բայց մինչ այս հայտարարություն կար մեր քաղաքի կողմից, որ ընտրելու են միայն քաղաքապետ, դրանից հետո գուցե եւ համագործակցություն կոալիցիա չլինի։ Այս դեպքում ինչ է։ Գուցե եւ չլինի, ով ասել որ պարտադիր պիտի կոալիցիա։ Բա չէ, մի րոպե, մի րոպե, պարտադիր չի որ կոալիցիա լինի։ Կարա եւ կոալիցիա չլինի, կարա կոալիցիա չլինի, ինչ որ որոշումների կարան կողմ քվեարկեն, կարան դեմ քվեարկեն։ Դա աշխատանքի արդյունք է։ Այդ ժամանակ արդեն ուրեմն համայնքի ղեկավարը եւ ավագանին իր հետ պիտի համագործակցի։ Ես չեմ կարծում, եթե նորմալ այդ համագործակցությունը կարծում եմ կկայանա, ես չեմ կարծում դրա մեջ պրոբլեմներ կլինեն։ Իսկ կլինեն ինչ որ տեսակետների ուրեմն տարբերություններ, կարող է եւ լինեն տեսակետների տարբերություններ, նորմալ չի դա, նորմալ է, բայց ընդհանուր լուծումներ ես կարծում եմ կգտնվեն։ Սա ընդհանուր, գիտեք ինչ, սա մենակ Գյումրի քաղաքի ընտրության հարցը չի, այսինքն սա մեր երկրում գլոբալ փոփոխությունների ուրեմն նախանշաններն ու ընթացքն է։ եւ ես կարծում եմ, որ մենք հաջողելու ենք եւ այս առումով շնորհավորում եմ բոլորին, այն մարդկանց կրկնում եմ, որոնք որ այս պայքարը տարել են, նաեւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր թեկնածուներին։ Իրենց բարձր, ուրեմն կարգապահության, իրենց խոսքի տերը լինելու, իրենց այս ընթացքում շատ շատ ճիշտ են պահել, բացառություն կազմաքաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուն, որը որ ժամանակին արգելում էր իմ մուտքը Գյումրի, ասում էր Գառնիկ Դանելյան ինչ գործ ունի Գյումրիում, ասինքն ԿՊ պատգամավորները, նախարարները, ամբողջ իրանց թիմը կարա Գյումրի գա, ինձ էլ փաստորեն արգելված էր Գյումրի, այսօր փառք Աստծու տեղ հասանք։ Պարոն Դանելյան, վարչապետի խոսնակն ասում է, որ իրանց տերերի ցուցմամբ Գյումրի ամբողջ ճակատագիրը դրեցին զոհասեղանին, իշխանազավթում էին, տե Այս երկրում մենակ տեր ունի ինքը Էրդողանի եւ Ալիևի գլխավորությամբ։ Ես ուրիշ մեկին չեմ ճանաչում։ Այդ որ գիրքը ամուր գրկել էր, այդ գիրքը ուրեմն նկարվում էր Էրդողանի հետ ուրախությամբ ու հրճվանքով, դրա այդ նկարը արդեն այդ պատկերը ամեն ինչի մասին խոսում է էլի։ Երեկ էլ խոսում ասում է, դե հասկանալի ասում է իրանց պահանջը, ասում է, սահմանադրական փոփոխություն, ես հասկանում եմ իրանց պահանջը։ Այն ինչ մեկնաբանես դրան, ինչ ասես, նույն դասարանում է մնացել։ Ոնց որ ինքն է իրեն բնութագրում, տգետները մնացել են նույն դասարանում։ Ավելի այս ընթացքում ավելի լավ բնորոշում բնութագիր չէր կարելի պատկերացնել, ոնց կարա մարդը իրան գնահատականը տա։ Իրանք իրանց գնահատական տվել են, վերջացել են, իրանք վերջացել են։ Ինչ ուզում անեն, իրանք արդեն զրո են։ Վարչական ռեսուրսը հանես տակից, մնում է մի քանի տոկոս վերջացած են, չկան։ Եթե մի քիչ բարոյականություն ունենան, եթե մի քիչ բարոյականություն ունենան, պետք է հասկանան, որ սա արդեն այդ կարմիր գիծն է, եւ թողեն հեռանան, թող այս երկիրը կարողանա։